Իհարկե մտահոգություն մեծ ցանկացած այսօր քաղաքացին ունի, պատգամավորներ ունեն, ցանկացած մարդ պետք է դնի իրեն զոված ազատամարտիկի ծնողների տեղը։ Մարդը երեխա է մեծացնում, պահում, ուղարկում է, նա ուզում է գնա ծառայի, բայց առողջ վերադառնա։ Դա շատ ցավալի է, շատ վատ է, որ անմիջապես պետք է ուսումնասիրվի, ովքեր մեղավոր են, ովքեր դրանց դրդողներն են, գոնե մեկին, երկուսին մասսական պետք է պատժվեն, թե չէ դուք պատկերացեք, ծնողը ոնց կարող է իր երեխային պատրաստ ուղարկելու ծառայելու, բայց ոչ գնա երեխային ինչ աշճանի հասնեն, որ երեխան ինքնասպանություն գործենել, այս մոտորից, որ հաճախակի է լինում։ Սա լուրջ խնդիր է, և պետք է անմիջապես ուշադրություն դարձնեն, քննից արժանավոր ստեղծեն և ուսումնասիրեն ինչն է դրա պատճառը, որ դա անմիջապես այդ խնդրի լուծեն։ Շատ ցավալի է, ցավակցում եմ, իրոք սրտի ցավով, ես ցանկացած մարդ թող իր վրա վերցնի, դա սիրտը կտոր կտոր է լինում, ես այդ հարցով պետք է մարդիկ զբաղեն այդ խնդիրը, ինչքան շուտ, այնքան արագ այդ խնդիրը կարգավորեն, որ այդպես դեպքը չշարունակվի։ Արդեն որոշում կա ԲՀԿ-ում, թե հանրապետի ժամանակ որ ժամարից է կլինելու։ Երևի ած վաղը դուք ինստեղ չէիք, ոչ ա՞։ Երեք չէ առաջ։ Հա, երբ դուք ստեղ էիք։ Այո։ Ո՞նց ասացի, որ մենք հենց արդեն վաղը մենք խորհրդի նիստը հավիրել ենք, կլսենք բոլորին և վերջնական կանփոփենք և բոլորն էլ տեղ ենք։ Պարոն Ծառուկյան, մամուլ հրապարակումներ կան, որ դուք արդեն իսկ քաղաքական առևտրի մեջ եք Նիկոլ Փաշինյանի հետ, այդ պատճառով ձեր նախկին դիրքորոշումը չեք պաշտպանում ծավալդրական դատայի նկատմամբ ճնշումների վերաբերյալ։ Ուրեմն ասեմ, Նիկոլ Փաշինյանի հետ հայկին ժամանակ չենք հանդիպել, դատարկ բաներ հետ խոսացող ասողները դատարկ խոսում են, այդպիսի բան չի կարող լինել և այդպիսի բան չկա։ Միջոցով միջնորդավորված այս հարցը քննարկել։ Այսինքն միջնորդը փոքրացել է, կարիք ունի միջնորդությունների, կյանքում Ծառուկյանը միջնորդությունների կարիք չունի, հարց լինելով անմիջապես, եթե հանդիպած եմ, կասեմ հանդիպել եմ, եթե քննարկել ենք, կասեմ քննարկել ենք, Ծառուկյանը այն աշճանի ասել, որ նա երբեք ու երբեք տակից վրից խաղեր տալու, այդ ճանապարհները վաղուց անցել են։ Հիմա մեղադրում են հենց խաղեր տալու մեջ։ Ո՞ւմ են մեղադրում։ Ձեզ։ Այսինքն ինչի համար։ Ով մի հատ հարցը տվեք, ես հասկանամ մեղադրանքը որն է։ Այսինքն հստակ դիրքորոշում չեք հայտնում։ Մի րոպե, ցավը տանեմ, ես ասացի վաղը հայտնում ենք, ոչ կարանք չհայտնենք, ես նորից ասեմ կրկնվում եմ, բայց թեկուզ հաճելի չի կրկնվում, ասեմ, մենք ասել ենք, հանրաքվեի գաղափարին կողմ ենք, ոչ թե այսօր միայն հանրաքվեի միայն դատավորի հարց, այլ հանրաքվեի, եթե դու ամբողջ ազգին հանում ես ոտի, այսքան ծախսել ես կատարում, ուրեմ լուրջ այսօր խնդիրներ կան։ Բայց հանուն ինչ ես հ Ես դրա համար ասեցի, ներկայացեցինք Թմբաքության տես որոշումը, որ հելանք ասեցինք մենք կողմ ենք հանրաքվեի գաղափարին, բայց այնտեղ կան ասենք իրավական խախտումներ, այլ հարցեր, հայացակած, որ մենք պատրաստ ենք 24 ժամյա աշխատանքով հանդիպենք, քննարկենք, լուծենք, որ մի օգուտ կատարենք, տանք ինչ որ անհրաժեշտ այսօր, եւ ասեցինք սպասում ենք արձագանքի, եւ մեզ ոչ մի արձագանք չտվեցին, մենք էլ ասենք, եթե արձագանք չեք տալիս, ուրեմն մենք ոչ դեմ ենք քվեարկում, ոչ կողմ ենք քվեարկում, ընդհանրապես չքվեարկեցինք, ով կարա մեղադրել, մեղադրողին բերեք առերես դեմս, այդ մուտի լովչիկներին, սադրողներին, որ ուզում են սարքեն, ինչ որ հակասությունս են, դա վաղուց մենք գիտենք, ես գիտեմ վաղը ինչ անելու, 20 օր հետո ինչ անելու, իրենց մտածածը, որ իրենք շարժմեն գրքով, ես շարժմեն պրակտիկորեն, իրականությամբ, ես ձեզ ասում իմացեք։ Այնպես որ կարևոր եթե մարդը փորձառու է, նա չի կարա ինչ որ սադրանքների մեջ քսել, սարքել, այդ վաղուց այդ դպրոցները մենք անցել ենք։